Ես շանսերը բարձր եմ գնահատում։ Մի բան ասեմ, ես միշտ իմ սովորության համաձայն ասում եմ այն, ինչ մտածում եմ։ Ասենք Արտուր Վանեցյանը կարող էր մի հատ մեծահարուստի առաջարկել այդ կարգավիճակը քաղաքապետի ու ձեռները ծալած նստեր, հետևեր իրադարձություններին։ Բայց այսօր Խաչիկ Մանուկյանը նա գրականագետ, բանաստեղծ։ Հիմա այն մյուս մասը չեմ ուզում ասել, որ չասեն շահարկում է, բայց պետք է ասեմ։ Հերոսի հայր է, զոհված ազատամարտիկի հայր է։ Բայց բացի այդ ասեմ, ինքը ունի շատ բարձր ինտելեկտ։ Դրա համար էլ իրան ենք մենք ընտրել այդ կարգավիճակը հավակնողների ցանկում։ Ու ես շանսերը շատ բարձր եմ գնահատում, որովհետև օբյեկտիվորեն ասեմ, մեկ ուրիշ թեկնածու չկա, որ կարողանա Խաչիկ Մանուկյանի հետ հավասար մրցակցություն ապահովել իր գործնական որակների հարցում։